ասենք Աստուծո օրդին, Հիսուսի որդիներին, եղբայրներին և քույրերին, բոլորին, որոնք անգեղզաբար, անգեղզորեն սիրում են Հիսուսին, սիրում են, չէ, Վարք Աստծո, եթե չսիրեինք, այստեղ չէինք կա։ Աստծո խոսքից հետևյալ բաներովը սկսենք, դեր, ասում է Դավիթը Սաղմոսի մեջ, եթե զշրտունը սպանասկոց, այն ժամ լորդնություն երկես է անձնիմ։ Դեր, եթե փակ շրտունքներս բացես, ես քեզ համար օրդնություններ կերկեմ։ Հիմա մենք էլ ենք ասում, որ դեր, եթե մեր փակ բերանը բացես, գխոսենք, օրդնություն գխոսենք, կերկենք, կաղոթենք, քեզ կբարձրացնենք, և գրված է, որ խոսքեր արեք, ձեզ հետ դերոջը դարձեք, մենք Աստծուց խոսքեր արնենք, իրեն գովենք, իրեն բարձրացնենք, մեր շրտունքները թող բացվի, թող մեր միտքը բացվի, մեր հոգին թող բացվի, մեր ըմբռնողությունը թող բացվի, այսօր էլ օրդնենք դերոջից, Փառք իր անվանը, ինքը պատրաստ է մեզի օրդնելու, ընդունել պետք է միմիայն։ Ուրեմն ես դարձյալ ուրիշ բաներ չեմ ասում, այնինչը, որ նախորդ ասում էի, էլի եմ ասելու, որտև առաքյալն էլ է ասում, որ ասում է, ձեզի նոր բան չենք ասում, այնինչը, որ ձեզի առաջվանից ասել էինք, մենք նոր բան լսելու, իմանալու չենք գալիս, բայց Աստծո խոսքը միշտ էլ նորություն է մեզ համար, այդպես չի, նորություն է, նոր բան գա մեջը, խդացված ձևով, ուրեմն մենք էլ այդ սկզբունքով դարձյալ երկրորդ կարստյան նյութերը պիտի շոշափենք, անցյալ անգամ ասել էի ձեզի, որ առակմը վերցրեք թզենից, ինչպես թզենին բողբոչում է, տեսնում եք, որ մոդ է ամարը, գիտեք, որ մոդ է ամարը, և ասում եմ, որ մի սերունդ կա այս ազգի մեջ, որը մահվան համը պիտի չառնի, պիտի չմեռնի, մինչև իմ ասած խոսքերը կատարվի։ Ասած խոսքերը Մատթեոս 24-ի մեջ են, այնտեղ շատ ընդարձակ բաներ կան գրված, թե հրյաների համար գրված է ավելի շատ, Նեղության շրջանի համար, և թե միևնույն ժամանակ է եկեղեցիի համար բաներ կան այնտեղ գրված։ Մենք որոշապով այդ խոսքերի շուրջը, որ սերունդը գա, որ ինքը մահվան համը պիտի չառնի, մինչև այդ բոլոր խոսքերը, որ դեսնի ինքը, ինչ-որ Տեր Հիսուս ասեց այդ գլուխի մեջը, շատ բաներ ասեց։ Առաջինը, ինչպես որ եղբայրը կարդաց, որտեղից կարդաց, Մատթեոս 16-ից կարդաց և 14-ով, 17-ով էլ վերջացրե, չէ, այլագերբության մասին էր։ Ես չեմ ուզում այլագերբության մասին ձեզի խոսել, որտև այդ նյութն էլ, եթե մենք մանրամասնենք, բավական նյութ կա մեջը խոսելու, բայց իմ նպատակս այն չի, այլագերբության մասին խոսելը, իմ նպատակս այն է, որ նրա մեջ բաներ եմ տեսնում, համանման ճիշտ, ինչ որ ասեց, թե թզենին տեսնեք, որ բողբոչի, գիտեք, որ գարունը մոտ է, ես ձեզ ասում եմ, որ այստեղ մի սերունդ կա, որը մահվան համը պիտի չառնի, կամ պիտի չմեռնի, մինչև ասած բաները կատարվի։ Այլագերբության պատկերն էլ դրա մի օրինակն է, մի օրինակն է, և Քրիստոսի գալստյան նախապատկերն է,
Ուրեմն մենք կարդացինք Մատթեոսի 16-ի վերջի համարից կարդաց եղբայրը, եւսավ 28 համարը, հոս ներգա եղողներեն մեկ քարիները գան, որոնք մահվան համը պիտի չառնեն, մինչև դեստեն որդի մարդո իր թագավորությունը եկած։ Չեք կարծում, որ նույն գրեթե նույն իմաստներն ա մեզի ցույց տալիս։ Հոս ներգա եղողներեն մեկ քարիները գան, որոնք հոս ներգա եղողներեն մի քանիները սերունդ մգա, այս ազգից սերունդ մգա, որոնք պիտի չանցնի, որոնք մահվան համը պիտի չառնեն, պիտի չմեռնեն, մինչև դեսնեն այն բաները, որոնց մասին ես խոսում եմ, մինչև դեսնեն որդի մարդո իր թագավորությունով եկած։ Հոսքը Քրիստոսի թագավորության մասին էր, երկրորդ կառուցի մասին էր, մենք դրա մասին խոսեցինք։ Ուրեմն սա էլ մի դրա ուրիշ տարբերակն է, ասենք, օրինակն է, որտից մենք կարող ենք բաներ վերցնել և հիշել։ Ուրեմն երբ որ ասեց Հիսուս, թե մեկ քարիները գան, որոնք մահվան համը պիտի չառնեն, մինչև դեսնեն որդի մարդո իր թագավորությունով եկած։ Այս խոսքերի հիման վրա շատերը գարձեցին, որ Հիսուս իր թագավորությունը առաքյալների շրջանին, նրանց ողջ եղած ժամանակ պիտի հաստատի ինքը։ Գիրքը, որ հրադարագեցինք վերջերս, այդտեղ գրված է այդ մասին։ Բայց ես անցյալ անգամ ուզեցի ստուգել ձեզի, տեսա, որ շատ չնչին մասը դեր, որ գարտացել էիք, շատերը չէին գարտացել այլագերմության մասին, այնտեղ երկու-երես բան կա գրված, բայց շատերը չէին գարտացել, իսկ եթե մենք գարտանք, մենք կսովորենք, մենք շատ բան կիմանանք, մենք ավելի զորավոր կլինենք հավատքով։ Բայց ես այդտեղից ուզում եմ օրինակներ բերել, նրանք, որ չեն գարտացել, հետաքրքիր կլինի։ Եվ նրանք էլ, որ գարտացել են, եթե բոլորը գարտան, ավելի լավ կլինի, նրանք էլ, որ գարտացել են, ոչ միայն իրենց, բոլորի համար, ես ուզում եմ, որ այդ գրքի մեջի եղած բաները, որոնք մեր սովորած բաներն են, գրգնվի, և այդ գրքի մեջ գրված բաների անհասկնալի բաները իրար հետ միասին վերլուծենք։ Եվ դա անելու համար ես հետևյալ բան եմ առաջարկում ձեզի։ Հաջորդ մեր հանդիպման ժամանակ ես մասնավոր նյութ պիտի չառնեմ քարոզելու։ Ինչ պիտի անեմ, հարց ու պատասխան պիտի անեմ, ձեզի ասում եմ, հիմա ովքեր չեն գարտացել, թող գարտան, որպեսի հարցնելու նյութ լինի։ Ուրեմն, ինչ որ հետաքրքիր է ձեզ, ինչ որ անհասկանալի է, թղթի վրա գրում եք և փոխանցում եք ինձ, տալիս եք ինձ։ Ձեր անունը գրեք վրան, տակը գրեք, ես ոչ մեկին չեմ հարցնի, չեմ ասի, թե ով է, կասեմ մի քույր կամ մի եղբայր, հետևյալ հարցն է տալիս այդ ձևով, այնպես որ չքաշվեք, կարտացեք, սերդեք անհասկանալի բաները, ինչ հարցումներ որ ունեք, ուրիշ հարցումներ էլ գրքից դուրս կարող եք տալ։ Ես ուզում եմ ձեր հարցերին պատասխանել, որտև մենք նման առիթ չենք ունենում հաճախ, միշտ քարոզվում է և գնում ենք, մենք առիթ չունենք հարցնելու, թեև մենք սերդողություն ենք անում, բայց բոլորը չէ, որ մասնակցում են։ Ինչ որ է, ուրեմն հաջորդ առիթով ես սպասում եմ ձեզի, միայն որ իբրև թե մի հարց ներկայացնելու համար այդպես անբադեհ բաներ չ
չգրենք, չհարցնենք։ Լուրջ բան մտողնի, որպեսզի լուրջ բանի մասին խոսենք և ամենս էլ օրտնվենք, օգտվենք։ Եղավ, չեք մորանա հիմա։ Ուրեմն, առաքյալների ժամանակ կարծեցին, որ Իսուսի ասածը, այստեղ մի քանիսը գան, որոնք մահվանամը պիտի չառնեն, այսինքն պիտի չմեռնեն, մինչև իմ ասած բաները սկադարվի, մինչև թագավորությունովը գա որդի մարդու։ Գարձեցին, որ առաքյալների ժամանակ պիտի լիներ դա, և քանի որ առաքյալների ժամանակ Քրիստոս իր թագավորությունը չբերավ, չհաստատեց երկրի վրա առաքյալների ժամանակ, հետևաբար մտածեցին, որ ուրեմն Հիսուսի մտքի մեջ եղածը տարբեր մի բան էր, որ իրանք չէին հասկացել։ Ուրեմն Հիսուսի մտքի մեջ եղածը ոչ թե տեսանելի թագավորություն էր, ապա հոգևոր թագավորություն էր։ Հոգևոր թագավորություն էր, և դա երբ կդարվեց հոգևոր թագավորությունը, և որ Պենտեկոստեի օրը Սուրբ Օքին եկավ, հոգևոր թագավորությունը եկավ, բայց այնտեղ եկողը Իսուսը չէր, Սուրբ Օքին էր, և թագավորությունն էլ մենք չենք սպասում հոգևոր թագավորություն, չէ, այդպես չի, դուք ինչ եք սպասում, տեսանելի թագավորություն ենք սպասում, չէ, մենք տեսանելի, որ պիտի գա պարկով իր թագավորությունը պիտի հաստատի։ Ուրեմն, և քանի որ կարծում էին, որ չեղավ, և թագավորությունը հոգևոր էր, և հիմա ասեցին, Իսուս երկինքն է, այդպես են ասում, Իսուս երկինքից թագավորում է եկեղեցիի միջոցով։ Դուք հավատո՞ւմ եք դրան։ Ես չեմ հավատո՞ւմ։ Մենք չենք հավատում դրան, որ Քրիստոս երկնքի մեջից հոգևոր թագավորությունը ունի և եկեղեցիի միջոցով ինքը թագավորում է երկրի վրա։ Որ կողմը նայում է սատանակը, ո՞ր է Իսուսի թագավորությունը։ Եվ խաբվեցին։ Եվ մինչև այսօր դեռ խաբված են, կարծում են, որ Հիսուս երկնքից թագավորում է, և քանի որ ինքը ասեց արքայության ավետարանը բովանդակ աշխարի մեջ պիտի քարոզվի, անգի հետ կպիտի գա, սկսեցին բովանդակ աշխարը քարոզել։ Լավ է, որ քարոզեցին, բայց Հիսուսի ասաց բովանդակ աշխար քարոզելը ոչ թե շնորհքի ավետարաններ, այլ Մեսիայի թագավորություններ, Մեսիայական թագավորության քարոզություններ։ Եվ ճիշտ այդ մարդիկն են, որ ասում են, ուր է անոր գալստյան խոստումը, ուր է անոր խոստումը, որ պիտի գար, քանի գար լսում ենք հայրերից սկսած, բոլորը մեր անգնացին և Իսուս չեկավ։ Ուրեմն հոգևոր էր թագավորությունը, մենք չենք հավատում այս տեսակ մի թագավորություն։ Ուրեմն մենք ինչ ենք տեսնում Իսուսի ասած խոսքերի իմաստը, որ 16-րդ գլուխը 17-ի հետ շարունակաբար չի գարտացվում, այդ էր պատճառը։ Եվ մենք գիտենք, որ սկզբնական շրջանում ավետարանը գլուխների բաժանված չէր, չէ՞, համարների բաժանված չէր, գլուխների բաժանված չէր, և դա արեցին, որպեսի ընթերցնելը հեշտություն լինի, ավելի հեշտ լինի։ Ուրեմն մենք տեսնում ենք 16-ի վերջավորության 17-ը իրար հետ կապված պետք է գարտացվի, որպեսի ավելի հասկանալի դառնա։ Եվ քանի որ առանձին գարտացվեց, 17-ը 16-ից անջատեցին, և սկզբնական շրջանում չհասկացան, ու այդ ձևի էլ գնաց մինչև այսօր։ Հիմա տեսեք, ես ձեզի մի ուրիշ օրինակ կարտամ, թե այդպիսի օրինակներ շատ կա, ասեմ ձեզի։ Կարտանք օրինակ հիմար 2-րդ Կորինթացից 6-րդ գլուխը, մի հատված կարտանք,
Գիտեք, այն բաժինն է, որտեղ որ 6-րդ գլուխը 2-րդ Կորինթացից, որտեղ գրված է, որ անավատների հետ օդարախարան լծագից մի եղեք եւ այլն, այդ մասն է, չեմ գարտում, չեմ երկարացնում, եւ ամենավերջում ասեց, որ ու ես ձեզի պիտի ընդունիմ, ես ձեզի հայր պիտի լինեմ, ու դուք ինձի դղակներ եւ աղջիկներ պիտի ելնաք, կսե ամենագալ դերը, եւ այստեղ վերջանում է 6-րդ գլուխը։ Եվ Աստված խոստումներ է տալիս։ Ուրեմն 7-րդ գլուխը կապված պետք է լինի 6-րդ գլխի շարունակությանը։ Որտեւ ինչ է գրված։ Այստեղ ասեց, որ քանի որ մենք այսպիսի խոստումներ ունենք, սիրելներ, որտեւ մենք այս խոստումները ունենք, որ խոստումները, այն որ ասա, որ ես ձեզ պիտի ընդունիմ, ձեզ դղաներ, աղջիկներ պիտի անեմ, դուք ինձ որդիներ պիտի լինեք, այս խոստումները, դրա համար ասեց անավատների հետ օդարախարան լծագից մի եղեք, թող տարբերությունը երևա, ասեց։ Ուրեմն, քանի որ այսպիսի խոստումներ ունենք, մեր անձերը մարմինի եւ ոգի ամենգերբ բարձություններից մաքրենք եւ սրբությունը գադարելագործենք Աստծո վախովը, որովհետեւ Աստված մեզի այսպիսի խոստումներ է տվել։ Ուրեմն այս 7-րդի առաջի համարը պետք է կապված լիներ 6-րդ համարի վերջավորության։ Նույնը նաև սիրո մասին գրված առաքյալի Կորինթացի ստեղծի մեջ բանը։ Բարքևների մասին խոսեց եւ վերջում էլ ասեց, որ ես ձեզի ավելի աղեկ ճամփամագծություն եմ։ Ու վերջացավ գլուխը այնտեղ 13-ը։ Եվ հաջորդը ասեց. Ինչ էր ավելի աղեկ ճամփան։ Սիրո յետևեն կացեք, գամ սերը ինչ լինելը։ Ավելի աղեկ ճամփան կապված էր հաջորդ գլուխի հետ, պետք է իրար հետ կապված լիներ։ Եվ նման համարներ շատ կան։ Ուրեմն մենք կարտում ենք, որ հոս ներկա եղողները, մեկ քարիները կան, որոնք մահվան համը պիտի չառնեն, մինչև դեսնեն որդի մարդո իր թագավորությունով եկած։ Հետո շարունակվում է, ու 6 օրից հետո Հիսուս իրեն հետ առավ, եւ Ղուկասի մեջ գրված է 8 օր հետո այս խոսքերից։ Ուրեմն այդ խոսված խոսքերը, նրանք մահվան համը պիտի չառնեին այս խոսքերից 8 օր հետո։ Իսկ Մատթեոսի գրածը ասում է 6 օր հետո։ Այսինքն այդ խոսքերը խոսելուց 2 օր հետո առաքյալներից 3-ը առավ եւ այլագերբության լերը բարձրացավ։ Ուրեմն այլագերբության դեսարանով ամբողջությամբ կատարվեց Հիսուսի ասած վերի համարների խոսքը, թե մեկ քանիները գան խոսքովը, 3 հոգիներ էին, ովքեր Պետրոսը, Հակոբոսը եւ Հովհաննեսը, այս 3-ն էին, մեկ քանիները։ Եվ մեկ քանիները, եւ մի սերունդ կա, որ մահվան համը պիտի չառնի, մի սերունդ կա, որը պիտի չանցնի, մինչև այս իմ խոսքերս լինի։ Ուրեմն մահվան համը պիտի չառնի, մինչև դեսնեն որդի մարդո իր թագավորությունով եկած, սա ինչ էր, 2-րդ կալսյան նախապատկերը, դա Քրիստոսի 2-րդ կալսյան նախապատկերն էր։ Հովաննու առաքյալը, որ այդ 3-ից մեկն էր, ինքը առաջի դարի մինչև վերջավորության, համարյա ինքը 90-ը անց էր այդ մարդը, մոտ 92-93 այդ տարիներն էր, որ ինքը դեր ապրում էր այդ խոսքերից հետո, այլագերբության խոսքերից հետո, ինքը ապրում էր, եւ ինքը ինչ տեսավ, մահվան համը չարած ինչ տեսավ, հայտության գիրքը իր ձեռքով գրվեց, չէ՞։
Հիսուսի գալը տեսավ, հապուշտակությունը տեսավ, հազարամյան տեսավ, նեղության շրջանը տեսավ, հազարամյայից հետո Աստու թագավորությունը տեսավ, այդ բոլորը տեսավ ինքը, այդ բոլորի նախաբատկերը տեսավ. Եվ ինչպես գրված էր, այն բաները, որ գան և որոնք հետագային պիտի լինեն։ Անցյալ անգամ եմ ես հիշեցի, որ սա վեր ելիր հոս և երկինքի մեջ մի դուր տեսավ հապուշտակության օրինակը։ Եվ ցույց տվավ, թե ատկից հետո ինչ տեղի պիտի ունենա, ու ինքը տեսավ։ Ուրեմն Պետրոսը, Ակոբոսը և Հովհաննեսը այլակերպության լերավրա տեսան Քրիստոսի փառավոր գալստյան նախաբատկերը։ Քրիստոսի նախաբատկերը տեսան այլակերպության լերան վրա։ Ուրեմն այնտեղ ներկայացված էր Մովսեսը Եղյան։ Մովսեսը տեսանք, որ առաջի հարության որդիների նմուշն է, նրանք, որ Քրիստոսով առություն պիտի առնեն։ Մովսեսը Եղյան հափշտակվող հավատացյալների նմուշն է։ Լերան գլուխը, որ Թաբոր լերն է գործվում են, այդ շրջանում ամենաբարձր լերն է, Թաբոր լերը, ներկայացնում է Քրիստոսի հազարամյա գալուստը։ Հորը փառքով և ամբի մեջ հայրը խոսեց։ Եվ Քրիստոսի այլագերբությունը, բայձարագերբությունը նրա փառքը տեսան։ Մի խոսքով ամբողջ երկրորդ գալստյան նախաբատկերը տեսան նրանք։ Այն ինչ, որ խոսում եմ, գրքի մեջ գրված է արդեն, չէ, եթե չեք կարդացել, կարդացեք։ Ուրեմն Պետրոս առաքյալի վկայությունը գա, ինչ որ դեր Հիսուս խոսքերից ճշմարտությունը հայտնեց Պետրոսը, դված իր վկայությամբ, որը գարտում ենք երկրորդ Պետրոս առաջին գլխի և 16 համարի մեջը, ես կարդամ այնտեղ։ Վասնզի, ոչ թե մենք վարբետությամբ շինված առասպելները յետևե երթալով մեր դեր Հիսուս Քրիստոսի զորությունը ու գալուստը ձեզի ցուցուցինք։ Պետրոս առաքյալը գալուստը ասեց։ Գալուստը ձեզի ցուցուցինք։ Հապա անոր մեծապարությանը ագանադես լալով, որտեղ եղան ագանադեսը, վասնզի ինք հորը աստուծո մեծ փառք ու բադիվ ու առավ, այն մեծ վայելչությանը փառքեն, այնպիսի ձայն մը գալով, թե ադիգա է իմ սիրելի որդիս, որուն հավներ եմ։ Եվ այս երկինքեն եկած ձայնը մենք լսեցինք, որու հետ էինք Սուրբ լերանը վրա։ Ուրեմն այլագերբության լերան վրա ինչ որ կատարվեց, Պետրոս առաքյալը ամբողջ նկարագրեց այնտեղ և ասեց, որ սա ինչ ներ գալուստը ասեց։ Մենք Քրիստոսի գալուստը ձեզ ներկայացրինք, այդ ներկայացված բանը ասեց, ոչ թե մարդկային վարբերությամբ շինված մի բան էր, մենք ագանադես եղանք նրա փառքը, նրա բայձարագերբությունը, նրա ասվածությունը։ Մենք Սուրբ Գրքի մեջ ուրիշ տեղ չենք տեսնում, որդի մարդոն այդպես եղած, որ միայն այլագերբության վրա։ Եվ մենք գիտենք, որ եւ որ ինքը վերադառնա, այդպես պիտի գա Հիսուս, այդպես պիտի գա։ Ուրեմն այդ բոլորին իրենք փորձարու եղան։ Եվ իրենք փորձարու եղան իրենց կենդանության ժամանակ։ Հիմա մի ուրիշ բան, դարձյալ Մատթեոս 24 համարից, 24 գլուխից, նույն բանն է, գրգնում եմ դարձյալ, որ այս սերունդը պիտի չանցնի, մինչև այս ամեն բաները լինեն։ Երբ տեսնեք այս բոլոր բաները, իմացեք, որ գարունը մոտ է, նույն սկզբունքով գնում ենք։
Մատթեոս 24 եւ առաջին համարից։ Եվ Հիսուս դաջարեն դուրս ելնելով գերտար ու աշակերտները անորքով գացին դաջարի շենքերը իրեն ցուցունելու։ Եվ Հիսուս անոնց ասավ. Չեք տեսնել այդ ամեն բաները։ Ճշմարիտ կսեմ ձեզի, բիդի չմնա հոս քարը քարի վրա, որ չքաղվի։ Ճշմարիտ դեմ ասում, որ քարը քարի վրա բիդի չմնա, ամենը բիդի քանդվի։ Եվ դուք ագանադես բիդի լինեք։ Այստեղ մեկ քարիներ եկան, մի սերունդը գա, հրեա ազգի մի սերունդը գա, որ ինքը ագանադես պիտի լինի այդտեղ գադարվող քարը քարի վրա չմնալը։ Որովհետև քույրեր եղբայրն են, նայեք, ամբողջ մենք գլուխը եթե գարտանք, մենք ամբողջ գլուխը պիտի աշխատենք իրար հետ կապված հասկանալ, անջատ-անջատ պիտի չանենք համարներով, որտեղ չենք հասկանա այդպես։ Հիմա այստեղ օրինակ Թզենիի արագը խոսե, չէ՞, նույն գլխի 32 համարը, Թզենիին արագ մսորվեցեք, որ ծծվի դերևները եւ այլն, գիտեք, գարունը մոտ է։ Դուք եթե տեսնեք այս բաները տեսնեք, այս խոսքը ամբողջ գլուխին է վերաբերվում։ Ինչ որ խոսվեց այս գլխի մեջ, ինչ որ խոսվեց այս գլխից էլ առաջ, ինչ որ խոսվեց 25-րդ գլխի մեջ, Դադաստանի մասին, այդերի ոչխարների եւ այլն։ Երբ տեսնեք մոտ են այս բաները, ուրեմն չենք կարող այս բաժինը առանձին վերցնել, մի ուրիշ բաժինը առանձին վերցնել, չէ, մենք պետք է որ դրա համար Սուրբ Գրքից մի քիչ համուդանանք, պետք է համուդանանք։ Մեր չհասկացած բաները պետք է որ սերդենք, հարցնենք, գարտանք, ուսանող պետք է լինենք, որպեսզի կարողանանք ավելի լավ հասկանալ։ Եվ դաջարի մեջ Հիսուս ինչ արեց, դաջարի մեջ, 23 գլխի մեջ ասում է, «Վայ ձեզի, քանի անգամներ գրված է, դաջարի մեջ կահանայաբեդերին, դեբիրներին, փարիսեցիներին, բոլորին, վայ ձեզի գեղձավոր դեբիրներ, փարիսեցիներ, վայ ձեզի գեղձավոր, որ ձող ու ցամաք կվտեդիք, վայ ձեզի գույր առաջնորդներ, հիմարներ, գույրեր, ինչ ասես չասես, որ ծեպած գերեզմաններ եք դուք եւ այլն, վայ ձեզի, վայ ձեզի, վայ ձեզի, մինչև վերջ իժերի ծնունդներ գալիք Դադաստանից, ինչպես միլի փախչեք, այնպես որ դաջարի մեջ այնտեղ, ոնց որ ասում են փողոցային լեզվով, մուխները մարեցարյաների, եւ նրանք վրեժխնդրությունով լցվեցին, հնդրում էին, որ Հիսուսին մի վնաս հասցնեն։ Հիսուս այս բոլորը տեսնելով էր ասում, բայց աշակերտները չէին տեսնում, ինչ էին տեսնում, հոյակապ մի դաջար, հսկա մեծ քարերով շինված, մեծ ընհերով տեսի ձեռքով, և նվերներով զարդարված այդտեղ, և քահանայաբեդերը շքեղ հանդերձներով, ոսկեզոծ, ոսկեթել գարված հանդերձներով, փարիսեցիները ճող-ճող, և դբիրները այնպես ռապիները, բարևները էին ընդունում այդպես, գեղց մի ժպիտ կար, ամին բան այսպես շող-շողում էր, ինչպես մեր օրերում էլ, չէ, մեր օրերում էլ բագաշի արվում դես բաներ, գեղձավորություններ, շքեղ եկեղեցիներ կան, շքեղ հանդերձներով հակած, խոնարհություններ, բաներ, գեղց մի այսպես։ Եվ ռամիկ ժողովուրդը չգիտի ինքը,
չգիտի, արդակին բաներին էի նայում ինքը, եվ աշակերտները վարտապետ նայե, ինչ գեղեցիկ քարեր են, ինչ նվերներ են, ինչ շքեղություն կա այստեղ, բայց այնտեղ գադարված բաները Հիսուս բոլոր դեսնում էր, որ այնտեղ ավազակների այր էր դարձել, Հիսուս խորքն էր դեսնում, նրա աչքից որևէ մի բան չէր վրիպի, այսօր էլ խեղ շրամիկ հավատացյալներ կան, եղբայրներ, քույրեր, նայում են նոյակապ մեծ տաճարներին, որ գառուցված են, շքեղ երկեցողություններին, ջող այդ քարոզախոսություններ ասենք, դեպետ երբեմն էլ մարդկային բաներ, և մարդիկ խափվում են մարդիկ. Եվ այսօր ցավոք սրտի մեր եկեղեցիների մեջ էլ նման ձևական բաներ լեցուն են, լեցուն։ Եվ ժամանակին բանաստեղծը շատ լավ էր ասել, բարդկադերը գանգատ կնաց, քոխվեն կգա գծեցի, դերդերը օրտնեց անվարձ մնաց, կբարգանա, գանիցի, եթե դու նրա բերանը մի բան չկծես, օրտնենքի փոխարեն քեզի անեց կդա, այդ շքեղ դաջարների մեջ, քեզի անեց կդա, որդև իրա բերանը մի բան չկծիր, իրենց գրաբանակները խոշոր լայնցնում են, որ դաս, մի բան դաս, և աղկած չեն, եկեղեցիները հարուստ են, և հաջախ էլ այդ հարուստ եկեղեցիները ինչեր է գադարվում նրանց մեջ, ինչեր է գադարվում, և ավելի ազգային գործերով են զբաղվում, քան թե հոգևոր բաներով, ոչ իրենք մտնում են, ոչ իրենք սպասում են երկրորդ կալստյան, ոչ էլ խեղճ ժողովուրդին թույլ են դալիս, որ մտնեն կամ սպասեն երկրորդ կալստյան, ասում են հոգևոր է, հոգևոր է, գմերնես կերտաս, եկեղեցին կուվրա բադարակ կանի, քեզի գուղարգի երգինք, ով էր ուզում ես եղի, միշտ էր իրանք, իրենք հարուստ են, հարուստ մարդիկ, եկեղեցին զարդարում են, անում են, դրամ ունեն, ամեն ինչ ունեն, երբեմն զենք են առնում, ուղարկում են Հայաստան, որպեսի ռազմաճակատում զինվորները իրենց սահմանը պաշտպանեն, բայց երբեմն էլ զինվորի ձեռքը չի ելաստում այդ զենքը, ինչ է լինում, մի հատ նախրաբան գալիս է իրեն գեներալի դեղը դնում, զենքերը դանում է, դունը բահում է, այդպես է լինում, և եկեղեցիի մեջ տիկնած միություն էլ գա, չէ, տիկնած միություն, կարզմ են բադիվ է դա, և ինչ են անում, բադիվ են համարում, եթե մեկը առաջնորդի սիգարետը չախմախով վարի, և Հիսուս ասում է, չեք տեսնում այդ բոլոր բաները, ինչ բաները, դեր Հիսուս, աշակերտները, եթե ասեն, չեն տեսնում իրենք, չեք տեսնում այդ բաները, այդ բոլոր եղած բաները, պիտի չմնակ քարը քարի վրա, որ չքանդվի, քարը քարի վրա պիտի չմնա, և այն գեղեցիկ շենքերը, որոնք կառուցված են, ասով պարքի համար, իրենց պարքի համար են բահում, ու պիտի գործանվի, պիտի գործանի, եթե Բաբելոնի մասին գարտանք հայտնության վերջը, մենք կտեսնենք, և ահա գան այստեղ ոմանք, Հիսուս ասում է, պիտի տեսնեն, որ քարը քարի վրա պիտի չմնա, և մնացին, առաքյալները մնացին, մենք տեսանք ինչ եղավ, մեր թվարկության 70-ին Հրոմի զորքը եկավ Դիդոսի գլխավորությամբ, 100,000 ընդիր զորք արած, եկավ Երուսաղեմ, քարուք հանդարեց Երուսաղեմը,
Եվ թե պատվիրվել էր զինվորներին, որ դաջարը խնայեն, որպես հնություն ասելով, բայց հրգիզեցին, քանդեցին քար ու քանդարին, և քարը քարի վրա չմնաց մեր թվարկության 70 թվականներին։ Եվ դա եղավ առաքյալներից մոտ 40 տարի հետո, և այդ 40 տարվա ընթացքում, երբ դաջարը քանդվեց, քարը քարի վրա չմնաց, անցումային շրջանը եղավ, 5 գդագարանից փոխվեցին դեպի նոր գդագարանը, որովհետև այլևս դաջար չգար, քահանա չգար, զոհ չգար, բադարակ չգար, որևէ ձեզ արարողություն չգար, և հազարավոր մարդիկ Սուրի Բերնով ընկան, Սուրի Բերնով ընկան, եթե մենք կարդանք, Հուգաս 21-ը, 21 գլուխը, Հուգաս 21, տեսեք կարդամ, Հուգաս 21 և 23-ը, մեծ նեղություն պիտի լինի երկրի վրա, ու բարգություն պիտի գա այս ժողովրդի վրա, և Սուրի Բերնով պիտի իինան, ու բոլոր ազգերում մեջ գերի պիտի դարվին։ Ուրեմն, հազարներով մարդիկ մեռան, և 100,000 մարդ ակսորության գնաց, բոլոր աշխարհում մեկ ցիրության եղան, և այսպես դադարեց ամեն բան։ Եվ առաքյալները իրենք ագանադես եղան այդ բոլորին, դեսան իրենք այդ դեպքերին։ Եվ Հիսուս ասեց, այս սերունդը պիտի չանցնեի, մինչև որ այս բոլոր բաները ըլլան։ Հիմա մենք կարդում ենք այստեղ, որ առաքյալները ասեցին, մոտը գնացին Ձիթենյաս դերան վրա, և ասեցին, ասե մեզ երբ պիտի լան այդ բաները, քանի որ ասեց քարը քարի վրա պիտի չմնա, քու գալուստի աշխարհիս վերջին նշանը ինչ պիտի լա, և Հիսուս պատասխան տվավ ու ասավ անոնց, զգուշեցեք, չլա որ մեկը ձեզ խաբե, վասնզի շատ շատերը պիտի գան, իմ անունով ասեն, թե ես եմ Քրիստոսը, ու շատերը պիտի մոլորեցնեն։ Ուրեմն շուտ սուտ Քրիստոսներ պիտի գան, մենք տեսնում ենք արդեն Թեսաղոնիկեցի ստեղծի մեջը, որտեղ որ ինքը սատանայի զորությունով պիտի գա և պիտի ասի, որ ես եմ Քրիստոսը, և ուրիշ սուտ Քրիստոսներ էլ դուրս են եկել շատերը։ Այստեղ 6-րդ համարը, եթե մենք կարդանք, և 7-րդ համարը գրված է, և պիտի լսեք պատերազմներ, պատերազմներու լուրեր, զգուշեցեք, որ չխրովիք, վասնզի այն ամեն բաները պետք է որ ըլլան, բայց դեռ վերջը չէ, վասնզի ազգ ազգի վրա պիտի ելլե ու թագավորություն թագավորության վրա, և դեղ դեղ սովեր ու մահտարաժամներ ու երկրաշարժներ պիտի ելլան, բայց ասոնք ամեն ցավերի սկիզբն են։ Այս բաժինը, այս երկու համարները վերաբերվում են եկեղեցիի շրջանին։ Մենք տեսնում ենք 2000 տարվա այս ընթացքին, 2000 տարվա քրիստոնեական պատմության ընթացքին բազմիցս պատերազմներ եղան, և սատանան աշխատում էր մի երկիր զարգացնի, զորացնի, որպեսզի աշխարհի մեջ մեկ պետություն ստեղծի, բայց միշտ էլ Աստված խանգարում էր, չէր թողնում։ Ուրեմն միշտ պատերազմներ գային, ազգ ազգի վրա, թագավորության թագավորիա, սովեր գային, և մինչև հիմա էլ լինում է սովեր, Աֆրիկայում միշտ է սովից մեռնում են, մահտարաժամներ, այսինքն վարակիչ հիվանդություններ, և երկրաշարժներ, մենք, որ այս վերջերս էլ Կալիֆորնիայում եղավ, և դեր աշխարհի ամենամեծ երկրաշարժն էլ դեր պիտի լինի, բայց նրանք եկեղեցվում շրջանին պատահած բաներ են, բայց ասունք ամեն ցավերու սկիզբն են։ Այսպես պիտի գնա սովեր, պատերազմներ, և այլն, և այլն, մահտարաժամներ, երկրաշարժներ, և մինչև Հիսուս Քրիստոսի գալը, որից հետո
Այն արդեն ձեզ նեղության բինի մատնեն, առակյալների մասին է խոսքը, և մնացած բաները, արքայության ավետարանը, որ Քրիստոսի ազարամյան, Քրիստոսի թագավորության բաններ, թագավորության քարոզներ, ավետարաններ, բինի քարոզեին իրենք, և հետո ուստի, երբ տեսնեք ավերմունքի բղձությունը, այս մնացած բաները ամենը վերաբերվում է հրյաներին, թզենիից առակ մսովորելը և այլն, մինչև 35 համարը, 36-ի մեջ ասում է, իսկ այն օրվան այն ժամի համար մարդ չգիտեր, ոչ է երկինքի երեշտակները, բայ իմ հայրս։ Եվ 37-ի մեջ ինչպես էր Նոյի օրերը, դա էլի մեզ է վերաբերվում, ուրեմն մինչև այնտեղ գրված համարները, 9-րդ համարից, բոլորը նեղության շրջանի մասին է և հրյաներին է վերաբերվում։ Մենք պետք է, որ սրանք տարբերենք իրարից։ Ղուկաս 21-29-ի մեջը հետևյալ ձևով ասեց, 21-ը, Սան մեկի 29-ը, նույն բաներ ասեց, ինչ որ Մատթեոս ավետարանն էր գրել, ու առակ մսավանոնց, դեսեք թզենին և ամեն ծարերը, երբ կբողբոչին դեսնելով դուք ձեզ գիմանակ, թե ալ ամարը մոտ է, նույնպես դուք երբ այս բաները եղած տեսնեք, գիտեք, որ Աստծո թագավորությունը մոտ է։ Ճշմարիտ եմ ասում, որ այս ազգը կամ այս ազգի սերունդը պիտի չանցնի, մինչև այս ամեն բաները ըլլան։ Երկինք ու երկիրը պիտի անցնին, բայց իմ խոսքերս բնավ պիտի չանցնին։ Հիմա մենք չենք կարող միայն թզենի արագը վերցնել, այնտեղ ուրիշ բան էլ ասվեց, չէ՞։ Թզենին առակ մսորվեցեք, ասեցինք, որ թզենին ներգայացնում է հրյա ժողովուրդը, նաև ձիթենին և խաղողի ձարը ասենք, վերաբերվում են դրանք հրյաներին, բայց աստեղ ասեց, նաև բոլոր ձարերը, հասկանում ենք միս ազգերը, բոլոր ազգերը, երբ տեսնեք ամեն ձարերը, երբ կբողբոչին, ուրեմ բողբոչելու մասին մենք անցյալ անգամ, խոսեցինք, որ դա երբ եղավ, 48 թվականի մայիս 14-ին հրյաների ծարը թզենին ծաղկեց, որովհետև Միացյալ ազգերի գազմագերբությունը մեջտեղ եկավ 2-րդ համաշխարհային պատերազմից հետո։ Պատերազմները անընդհատ եղան, համաշխարհային պատերազմներ եղան, առաջին համաշխարհայինը, 2-րդ համաշխարհային պատերազմ էլ եղավ, որի ընթացքում ես փոքր տղա էի, և ես մոտավորապես 7 տարեկան էի, այդ պատերազմ էլ վերջացավ, դրանից այս կողմ արդեն բավական դարիներ են անցել, մոտ 70 տարիներ, և համաշխարհային պատերազմ չի եղել։ 2-րդ համաշխարհային պատերազմի ժամանակ բոլոր աշխարհը պատերազմի մեջ էր այն ժամանակ, բոլոր աշխարհը։ Իսպանիան պատերազմի մեջ էր, Հռոմը պատերազմի մեջ էր, Իտալիան, մանավանդ գերմանացիները, Ճապոնը պատերազմի մեջ էր, ռուսները, Ամերիկան, բոլորը պատերազմի մեջ էին։ Ու երբ պատերազմը վերջացավ, խելքները, գլուխները ավակեցին, Սատանան ուզեց մի նոր բան անի, և ազգարի լիգան, ազգային ժողով է մեջտեղ եղավ, Միացյալ ազգերի գազմագերբությունը, որի կենտրոնադեղին հիմա Նյու Յորքում է, երբ մի բան է լինում, հավաքվում են այնտեղ, իբրև թե լուծում պիտի դան, որպեսզի աշխարհի մեջ եղած ազգերը չդուժվեն, Ուրեմն, այդ խոսքերով մենք միայն չենք հասկանում հրյաները, հասկանում ենք նաև մյուս ազգերը, և ինչ եղավ այնտեղ
Միացյալ ազգերի ազգերը, հրյաները եւ մյուսը ո՞րն է, մյուսը եկեղեցին, եկեղեցին։ Չէ՞ որ Աստված երեք կարգի ժողովուրդ ունի, չէ՞, հրյան, հեթանոսը եւ եկեղեցին։ Բայց այդ ժամանակ եկեղեցին արդեն առնված կլինի, եկեղեցին առնված կլինի, մինչ ասենք հրյաները իրենց շրջան, նեղության շրջանը պիտի սկսեն։ Ուրեմն մյուս տարին էլ բողբոքեցին, այսինքն բողբոքեցին մյուս տարերը, դա եղավ 1945 թվականին։ Ուրեմն այս խոսքը ինչ որ ասում է, որ ճշմարիտ եմ ասում, որ այստեղ սերունդ կա, այդ ժամանակ ապրող սերունդը, որի ներկայացուցիչներից մեկն է ես եմ, եւ դուք եք, դուք եք այս շրջանին ապրող ժողովուրդը, բոլոր ծարերը, երբ տեսնեք ծաղգեն, ծաղգել են արդեն, ծաղգել են, իրար իբր բարի դրացիական ձևով են ապրում, հարցերը իրար են լուզում, եւ ամեն բան իբրև լավ է ընթանում, եւ արդյունք է դալիս, լավ է, թող այդպես լինի, դա սատանայի ծրագիրն է իհարկե, ուզում են համաշխարհայի մեկ պետություն սարքել, ուրիշ առիթով էլի գխոսենք։ Ուրեմն արդյունք է դալիս արդեն, ծարերը բողբոչել են արդեն։ Եվ մենք այդ սերունդն ենք, որի մեջ մենք ապրում ենք։ Եվ Հիսուս ասում է, որ այս սերունդը պիտի չանցնի, այս սերունդը պիտի չմեռնի։ Այստեղ մի քանիները կան, որոնք մահվանամը պիտի չառնեն, մինչև որ դերոջը գալը տեսնեն, մինչև որ դերոջը ասած խոսքերը կատարվեն, մինչև որ Աստծո թագավորությունը, երկրի թագավորությունը գա։ Մենք չգիտենք, մի քիչ լավատես ենք, դերևս մենք շատ մի քիչ առաջ ենք գնում, կարող ենք սխալվենք, կարող ենք սխալվենք, ինչ իմանամ, բայց մենք հավատում ենք, որ ժամանակը մոտ է, բոլոր նշանները ցույց են տալիս, եւ այն որ գալու էր պիտի գա եւ պիտի շուշանա։ Ուրեմն մենք այդ սերունդն ենք, մեզից մնում է մենք արթուն լինենք, դասը գույսերի նման, իմաստուն գույսերի նման, մեր լապտերները միշտ վառած պահենք, եւ դերոջը գալուստյան սպասողներ լինենք, աղոթողներ լինենք, որ դերը շուտով գա, եւ դերը պիտի գա։ Այսքան է, ինչ որ լրացուցիչ ուզում էի խոսել, այնպես որ երբ ասեցի այդ խոսքը, որ դա թզերին, հրյաներին է վերաբերվում, միայն նրանց մնացորդը չէ, նրանց մնացորդը չէ, մենք էլ ենք պատկանում դրան, մենք էլ ենք պատկանում, դեր օրդնի իր ժողովուրդը, իր պարքի համար, ամեն։